Այժմ Երութի համար ձայնը տրվում է մարքսիստական կուսակցության նախագահ Դավիթ Հակոբյանին, ծածանեք դրոշները։ Մեծարգո բիբլիական ժողովուրդ հայոց, սա իմ առաջին հրապարակախոսական ելույթն է եւ հայցում եմ ձեր պատմական օրնությունը։ Некоторые политические болтуны и шарлатаны часто мне намекают: ты, Акопян, генерал без армии. Я сегодня лакеем викингов отвечаю: вот моя армия, вот мое войско. Левон Акопич, и с такими орлами все отступать и отступать, будем наступать. Сегодняшнего дня марксистский Цезарь в бою, как мать, как в свое время Марк Крас против варваров, викингов за республику, за демократию. Որոշ քաղաքական ավանտյուրիստներ ասում են, թե իշխանապողությունը դա պատմական անհրաժեշտություն չէ, այ ամբիցիաների քաղց է, կատարյալ խաբեբայություն է, ոչ մի կուսակցություն, առանձնապես ոչ մի լիդեր ի վիճակի չէ իշխանապողություն պատվիրելու, լինի դա հեղափոխության ճանապարհով, թե լինի դա սահմանադրական ճանապարհով, եթե այդ հեղափոխության թիկունքում կանգնած չէ որոշակի դասակարգ. Այսօր այդ պահանջատիրական դասակարգը կա, դա ազգային արտադրական բուրժուազիան է, արտադրել Հայաստանում անհնարին է, այն ազգը, ով չի արտադրում և չի վերարտադրում նյութական բարիքները, այդ ազգը կործանվում է։ Եվ այսպիսով, որն է օրվա, օրհասական պահի լոզունգը, полная и безоговорочная капитуляция арцахских викингов!